ձեզ վստահեցնում եմ, այս շարժումը ոչ մեկի հետ կապ չունի, ոչ հյուսիսի, ոչ արաբի, ոչ արևելքի, ոչ արևմուտքի, ոչ անցյալի, ոչ ներկայի, միայն ապագայի հետ կապ ունի, այն է սրանք ասում են ապագա չկա։ Որանում են, որ իրենց հարցագործությունների պատճառով է ծակել է շարժումը, իրենք չեն ուզում դա ընդունել, իրենց հանցագործ ներկայության պատճառով, հանցագործ, բարիս բունի մաստով,